Ողջույն, ուրախ եմ նորից ձեզ հետ լինել կարճ դադարից հետո։ Այսօր կցուցադրենք, թե ինչպես է կատարվում շտկումը հղիազոլերի, մեր իմացած տրիաների շտկումը լազերի միջոցով։ Եթե նոր եք միացել ալիքին, ներկայանամ, ես Սիրուն Մինասն եմ, Իդեն բժշկական կենտրոնի Սիրուն Սքին Բարի եւ Ռութին խնամքի միջոցների հիմնադիրը։ Տեսանյութում Իդեն բժշկական կենտրոնի բժշկուհին է Էլեն Մարտիրոսյանը, կատարելու է միջամտությունը։ Սկզբից ախտահանում ենք, այո, ամեն ինչ սկսում ենք մաքուր մակերեսից, ընտրվում է համապատասխան կարգավորումները ըստ մաշկի, ըստ խնդրի ու ըստ խնդրի արտահայտվածության աստիճանի, այսինքն սարքը թույլ է տալիս անհատական ընտրել բոլոր կարգավորումները։ Նշեմ, որ օգտագործում ենք իտալական Deka ֆիրմայի սարքը, կոչվում է Smart Excite Punto, ու ասեմ, որ սարքը միակն է, որը ունի նորագույն Cool Peel տեխնոլոգիան, ու ասեմ, որ Cool Peel տեխնոլոգիան էականորեն տարբերվում է տրադիցիոն CO2-ից ու հնարավորություն է տալիս օգտվել CO2-ի բոլոր, սենց ասած, օգուտներից, առանց վերականգնման շրջանի բոլոր խնդիրները, բարդություններն ու անհարմարությունները։ Սարքը կարելի է օգտագործել ինչպես տրիաների, սպիերի, պոստակնե հետքերի ու նաև Cool Peel-ը շատ հարմար է ուղղակի մաշկի ռելիեֆի հարթեցման համար։ Մեր պացիենտը 48 ամյա պացիենտ է, որը արժանացել է հղիազոլերին իր երկու բալիկներից հետո։ Հնարավորինս փորձելու ենք շտկել, նվազեցնել հղիազոլերը, ինչպես նաև նպատակը ոչ միայն հղիազոլերի նվազեցումն ու շտկումն է, այլ նաև մաշկի որակի լավացումը, առաձգականության որոշ չափով վերականգնումը։ Ինչպես տեսնում եք, բավականին թոշոմած ու թուլացած է նաև մաշկը, բացի հղիազոլերի առկայությունից։ Այստեղ ակնհայտ երևում է տարբերությունը արդեն միջամտությունը անցած կեսի ու մյուս կեսի միջև։ Առաջիկա օրերի ընթացքում, առաջիկա 24 ժամվա ընթացքում կարմրությունը էլ ավելի ակնհայտ կլինի, իսկ դրանից հետո քիչ-քիչ արդեն կվերականգնվի։ Վերականգնման շրջանը այս դեպքում կտևի մինչև 5 օր, մի փոքր անհատական է, բայց մինչև 5 օր կտևի, որովհետև բավականին արտահայտված էին այստեղ։ Ահա և տեսքը միջամտությունից անմիջապես հետո, այս դեպքում կատարելու ենք ևս երկու միջամտություն։ Եթե կուզենաք տեսնել վերջնական արդյունքը, գրեք մեկնաբանություններում։